Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն Մարմինը նախաձեռնում է քաղաքական քննարկումներ կուսակցությունների, հասարակության լայն շերտերի եւ մասնագիտական խմբերի հետ։ Հենց այդ քննարկումների արդյունքում էլ կուսակցությունը կհստակեցնի իր մասնակցության ձևն ու տարողությունը նախագահական ընտրություններին։ Քննարկումներն ընթանալու են կուսակցության առաջադրած 8 կետանոց հիմնախնդիրների շուրջ։ Մասնավորապես, մինչև 2015 թվականը նախաձեռնել սահմանադրական փոփոխություններ կառավարման խորհրդարանական համակարգին անցնելու համար, անցում կատարել 100% անձամասնական ընտրակարգին, բացառել ընտրակաշարքը, ռեսուրսի օգտագործումը, իշխանությանը վերահսկելու եւ հակակշռելու նպատակով օրենքով նախատեսված գործուն լծակներ տրամադրել ընդդիմությանը, տարանջատել բիզնեսն ու քաղաքականությունը, դատական իշխանության անկախությունը, ետ կանչել ստորագրությունները հայ-թուրքական արձանագրություններից, Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև կնքել ռազմաքաղաքական դաշին եւ այլ։ Նախագահական ընտրությունից հետո հաջորդ 5 տարիներին պետական կառավարման արդյունավետությունը պայմանավորված է լինելու ընտրվելիք նախագահի այս մարտահրավերները գիտակցելու, ստանձնելու եւ լուծելու հանձնառությամբ։ Ես վստահ եմ, որ մենք ձևակերպել ենք այն խնդիրները, որոնք մեր հասարակությանը կհամախմբեն եւ հնարավորություն կտան, որ այս ընտրություններն իսկապես դառնան մրցակցային եւ միջոց դառնան իշխանությունները փոխելու։ Հոյդայի համար կարևոր չէ, թե ով կլինի նախագահի թեկնածուն։ Նախագահի աթոռ զբաղեցնելով նա կարող է ոչ թե պաշտոնը վայելելու, այլ տքնաչան աշխատանք տանելու։ Ներկայացրած ծրագրի շուրջ Հոյդան պատրաստ է համագործակցել բոլոր ուժերի հետ, այդ թվում նաև հանրապետական կուսակցության։ Պարզապես մի քիչ լավ նշաններ առայժմ չունենք այն կողմից, որտեվ մասնավորապես, եթե հիշում եք, մենք 100% համամասնականի առաջարկ էինք արել եւ կառավարությունը մերժել է դա։ Սա լավ նշան չի։ Հայտա Գերագույն Մարմնի անդամները մեկնաբանեցին նաև պարբերաբար շրջանառվող լուրերը, համաձայն որոնց իրենց կուսակցության ետևում կանգնած է Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը եղել է մեր երկրի նախագահը 10 տարի, մենք համագործակցել ենք։ Շատ հարցերում նման ենք մտածել, բայց շատ ու շատ հարցերում էլ տարբեր ենք մտածել, այդ թվում նաև հենց նախագահ կառավարման խորհրդարանական համակարգի ուսնելու առումով։ Եվ որևէ կերպ դաշնակցության կեցվածքը պայմանավորվել Ռոբերտ Քոչարյանի անձով կամ որևէ ում հետ ուզում եք անձով, հիմնարար սխալ է, հիմնարար դատարկ զբաղմունք է։ Լուսինե Հովանեսյան, Արման Գրիգորյան, Slack AM